Գիտեմ, բարձր դնեմ, ցածր դնեմ կամերան։ Այդպես լավ է։ Լավ է։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, բարև ձեզ հարգելի դիտորդներ, հոդված 3 ակումբը սկսում է քննարկում, որը նվիրված է վերջերս վերստին ակտիվացած ամուսարի խնդրին, ամուսար շահագործման վերածնված ուրվականը։ Այսպես ենք վերնագրել մեր քննարկումը, այս քննարկումը մարզային քննարկումների շրջանակներում, բայց կորոնավիրուսով պայմանավորված քննարկումը ելի համացանցի տարբերակով է Zoom-ի միջոցով եւ մեր հարթակով։ Մենք գիտեք ամուսարի հանքավայր շահագործման շուրջ քննարկումները հանրային եւ կառավարական մակարդակում վերջերս ակտիվացրեցին, որոնք որ մոտավորապես վերջի շրջանում դրա շուրջ ընդհանրապես քննարկումներ չկային, թեև հանքավայրի շահագործման արտոնագիր ստացած Լիդիան Արմենիա ընկերությունը ասում էր, հայտարարում էր, որ կարող է դիմել արբիտրաժային դատարան, բայց այս ուղղությամբ էլ կարծես վերջին շրջանում լուրջ զարգացումներ չեն գրանցվել կամ դրա մասին մենք տեղյակ չենք։ Ամուսարի ճանապարհները փակ էին, բայց այս պահին կարծես բաց են, բայց ջերմուկցիները եւ բնապահպանները համոզված են, որ հանքը չպետք է շահագործվի։ Իսկ կորոնավիրուսի եւ պատերազմի ծանր այս սոցիալ-տնտեսական հետևանքների ֆոնին կառավարությունը իդեմս վարչապետի վերջերս հայտարարեց, որ ամուսարի վերաբերյալ պետք է որոշում կայացնեն, քանի որ ուզենք թե չուզենք, վարչապետի խոսքերն են, հանքարդյունաբերությունը շատ էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության համար։ Այս հարցերը մենք քննարկելու ենք մեր բանախոսների հետ։ Նազարեթ Վարդանյան, բնապահպան իրավաբան, Թեմինե Ենոքյան, բնապահպան լրագրող Գնդեվազի համայնքի բնակիչ եւ Շիրակ Բունյաթյանն է մեզ մի փոքր հետո միանալու քաղաքացիական ակտիվիստ, ջերմուկի բնակիչ, ինչպես նաեւ ներողություն եմ խնդրում քննարկման է միացել Հենրի Սարգսյանը, ջերմուկից հյուրանոցի սեփականատերը։ Շնորհակալ եմ քննարկմանը միանալու համար, հարգելի գործընկերներ։ Տիկին Վարդանյան, եկեք դեռ սկսենք եւ այս վերջին շրջանում մենք գրեթե քննարկումներ չունենք ամուսարի վերաբերյալ հանրային մակարդակում, աղմուկ չկար, ճանապարհները կարծես բաց էին, հա։ Ես ինչու կառավարությունը վերստին անդրադարձավ այս խնդրին։ Ինձ թվում է, որ նորից ճնշումները ուժեղացել են, օգտվելով հետպատերազմյան ժամանակահատվածից, եւ դա է պատճառը, որ նորից ակտիվացում է նկատվում եւ համացանցում Լիդիանի կողմից եւ կառավարության ներկայացուցիչների կողմից տարբեր այդպիսի հայտարարություններ են արվում։ Ինձ թվում է դրանով է պայմանավորված։ Եվ ինչի կարող են հանգեցնել իդեպ, միայն ձեր կանխատեսումներով, ձեր փորձով, սա կլինեն ուղղակի հայտարարություններ, թե արդեն կարելի է սպասել սրանից հետո նաև լուրջ գործողություններ հանքի շահագործման հետ կապված, հանքավայրի։ Սպասել գործողությունների միշտ պետք է եւ զգուշ պետք է լինել, զգոն պետք է լինել, բայց ես համոզված եմ, որ այդ հանքը չի շահագործվելու, որովհետեւ որևէ խելամիտ իշխանություն չի գնա ժողովրդի կամքի դեմ, այն էլ այսպիսի ծանր քաղաքական, տնտեսական եւ անվտանգային պայմաններում եւ եթե ողջամիտ որոշումներ կայացվեն եւ հեռատես լինեն քաղաքականություն իրականացնելու մեջ, այդ հանքը չպիտի շահագործվի։ Որովհետև հետպատերազմյան շրջանում առավել եւս վտանգավոր է դարել այդ հանքի շահագործումը, եթե իրենք ասում են տնտեսական ծանր վիճակով է պայմանավորված այս նոր
որոշումների կայացումը կամ նախաձեռնությունները, ապա ես կարող եմ ասեմ, որ անվտանգության տեսակետից ավելի լուրջ է Ամուլսարի չշահագործելու հարցը դրվում, որովհետև սահմանը մոտեցել է Ամուլսարին 5-6 կիլոմետրի վրա է ուղիղ գծով եւ այդտեղ ունենալ 100 միլիոն տոննա ցիանիդային հարթակ 10 տարվա մեջ, դա ամբողջ Հայաստանի անվտանգությունն է խաթարում, այն էլ Հայաստանի ամբողջ խմելու ջրերի պաշարների 80%-ը վտանգի տակ են դրվում։ Բացի դրանից, պատերազմից հետո մենք կորցրել ենք տարածքներ, արոտավայրեր, Սյունիքի մարզը արոտավայրերը կորցրել է եւ միակ արոտավայրը այն կողմից մնացել է Ամուլսարը եւ եթե զրկվի Սյունիքի բնակիչը այդ արոտավայրը, այսինքն Ամուլսարը որպես արոտավայր օգտագործելու, դուրս է գալիս, որ լուրջ սոցիալական խնդրի առաջել են կանգնում, որովհետեւ անասնապահությունը հիմնական գործունեության տեսակն է այդ մարզում։ Պարոն Սարգսյան, դուք որպես ջերմուկի բնակիչ եւ նաեւ բիզնեսով զբաղվող մարդ այնտեղ, հա, հյուրանոցների հետ կապված իհարկե հիմա ընդհանուր խնդիրներ կան, հանրապետությունով մեկ կորոնավիրուսով պայմանավորված, թեպետ իհարկե մարզերը շարունակում էին աշխատել, բայց դրա մասին չի խոսքը։ Այ ընդհանրապես ջերմուկի տուրիստական հեռանկարի տեսանկյունից, ջերմուկը որպես առողջարանային քաղաք, այս քննարկումները ինչպես են ընկալվում ջերմուկում, հա, ձեզ համար հարցը բաց է, բաց փակ է, կողմ եք, դեմ եք, որովհետև կարծիքներն էլ այնպես չի որ միանշանակ են, հա, հյուրանոցի տերեր կային այնտեղ, որ ժամանակին ասում էին, որ պետք է շահագործվի, հիմա մտափոխվել են։ Ընդհանրապես ձեր կարծիքը եւ ջերմուկցիների կարծիքը այս հարցի շուրջ խնդրեմ։ Ընդհանուր ջերմուկցիների 90%-ից բարձր բոլորն էլ մտածում են, որ հանքը չպետք է շահագործվի, իսկ ինչ վերաբերում է այն հյուրանոցի տերերին, ովքեր որ ժամանակին կողմ էին հանքի շահագործմանը, իրենց հյուրանոցներում մնում էին լիցյանի աշխատողները, հանքի աշխատողները, որպեսզի գումար չկորցնեն, նրանք բաց ասում էին, որ մենք կողմ ենք, չնայած սրտի խորքում նրանք բոլորն էլ դեմ են եղել հանքի շահագործմանը։ Դա մի շատ պարզ պատճառ է, ճիշտ է, հիմա ասենք պատերազմի եւ կորոնավիրուսի պատճառով է, որ տուրիզմը կանգնել է, բայց կորոնավիրուսն էլ է գնալու եւ հետպատերազմյան ժամանակաշրջանն էլ կանցնի, տուրիզմը նորից կսկսի գործել, բայց եթե Ամուլսարը շահագործվի, այդ դեպքում տուրիզմը ջերմուկում հավասարվելու է 0-ի, որովհետև մենք անդադ շփվում ենք տուրիստների հետ, տուրիստները բոլորն էլ միանշանակ պնդում են եւ ասում են այն կարծիքը, որ եթե հանկարծ շահագործվի Ամուլսարը, մենք ոչ մեկս ոչ կգանք ջերմուկ հանգստանալու, ոչ էլ ինչ որ մեկին խորհուրդ կտանք, ինչքան էլ հանքաբուժական լինի, ինչքան էլ բուժիչ ջրեր լինեն այնտեղ, միևնույն է այդ ռադիացիան, որ լինելու է, մենք ջերմուկում ոտք չենք տնելու։ Ընդհանրապես մի տենց բան էլ ասեմ, ջերմուկը ինքը երիտասարդ քաղաք է, ջերմուկի ստեղծմանը մասնակցել ենք եւ մենք, եւ մեր ծնողները, ծառատնկումներին ենք մասնակցել, քաղաքի շինարարությանն ենք մասնակցել, այնպես որ բանական մարդը երբեք իր սարքածը գետնով չի տա եւ ամեն ինչի պատրաստ ենք հանքի շահագործմանը դեմ լինելու։ Կգնանք ամեն քայլի, բայց հանքը չպետք է շահագործվի։ Միանշանակ հանքի շահագործումը վնաս է տալու ջերմուկի տուրիզմին, տնտեսական, սոցիալական բոլոր հարցերին եւ ջերմուկը կդառնա մի հատ գաղթ օջախ, որտեղից բոլորը կգաղթեն, դուրս կգան ջերմուկից, այնպես որ միանշանակ մենք պետք է պայքարենք մեր քաղաքի հարատևման համար։ Այդքանը։
Ես մի բան ավելացնեմ, այն առողջանները, որոնք տրվել էին վարձակալությամբ Լիդիանին, դրանք հիմա լուրջ խնդիրներ ունեն, մի մասը հետ են վերադարձվել, մյուս մասը խնդիրներ ունեն, հենց որ այդ կազմակերպությունների ղեկավարներն էլ արդեն համամիտ չեն, որ այդտեղ պետք է այդ հանքը շահագործվի։ Եթե նույնիսկ այն ժամանակ իրենք շահին հետապնդում, ապա հիմա խնդիրներ ունեն ու շատ կարճ ժամանակում այդ խնդիրները առաջացան։ Նույնիսկ դատական գործ է եղել։ Շնորհակալություն։ Ես խոսքը Շիրակին եմ ուզում փոխանցեմ, պարոն Բունյաթյան, ձեր կարծիքը ուրեմն վերջին քննարկումների վերաբերյալ ջերմուկի հարակից, այսպես ասած, ջերմուկն էլ ազդագիր համայնք համարվում, ուրեմն Ամուլսարի շահագործման հնարավորությունների վերաբերյալ կառավարությունը կարծես թե նորից մեսիջ է տալիս, որ ուզենք թե չուզենք պետք է որոշում կայացնենք։ Ինչպեսին կլինի որոշումը դեռ չգիտենք, բայց նաև կարևորում է հանքարդյունաբերությունը, իհարկե դա նաև տնտեսական տեսանկյունից բավական կարևոր է։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Նախ ուզում եմ ողջունեմ ձեզ, ես հանգամանքների բերումով մի փոքր ավելի ուշ եմ միացել։ Ուրեմն նախ ասեմ, որ փորձեմ այսօր ես ինչպես միշտ բնակչի իմ ֆունկցիայից դուրս չգամ, չնետվեմ ինչ-որ մասնագիտական բաների մեջ, չնայած պայքարի 3 տարիների ընթացքում հասցրել ենք որոշ չափով նաև մասնագիտանանք, մասնագիտական տեսանկյունից էլ հասկանանք Ամուլսարի խնդիրները։ Կառավարության հետ կապված կասեմ, որ անցած տարիները ցույց են տվել, որ լիարժեք որոշում այդպես էլ չի կայացվում։ Բնակչության շրջանում այսպիսի խոսք կա, որ ամեն ամսի մեկով իբրև աշխատում են։ Ասեմ, որ որպես բնակիչ, ով ունի լիքը համաքաղաքացիներ, համախոհներ այս հարցում, վստահ կարող եմ ասել, որ բնակչությունը դեմ է եւ նույնիսկ պատերազմից հետո ինչ-որ բան չի փոխվել։ Իսկ ինչ վերաբերում է իբրև տնտեսական շահ ներկայացնելը, ես ինքս մասնագիտությամբ տնտեսագետ չեմ, բայց պետք էլ չի տնտեսագետ լինելու համար լինել, որպեսզի հաշվարկենք, ասենք, պետությանը եկող օգուտներն ու վնասները։ Թեկուզ հենց աշխատատեղերի տեսանկյունից այս պահին ջերմուկում 1500-ից ավել աշխատատեղեր գոյություն ունեն, որոնք անմիջապես կապված են հանքաջրաբուժության եւ զբոսաշրջության հետ։ Այս ամեն ինչը վտանգելով մենք փորձում ենք կարճաժամկետ ինչ-որ ներդրում, կասկածելի ներդրում բերենք ի հաշիվ այդ աշխատատեղերի։ Սա իրոք խնդիր է։ Տիկին Յանոկյան, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Որպես գնդեված համայնքի բնակիչ, ընդհանրապես հարակից համայնքները նաև, հա, հատկապես հիմա դա իմ երկրորդ հարցը լինելու, բայց քանի որ Շիրակը անդրադարձավ կորոնավիրուսի ուրեմն տնտեսական ճգնաժամի ֆոնին, հա, մարդիկ ինչպես են տրամադրված, հակված են հանքը շահագործվի, թե հակված են, որ էլի ստատուս քվոն պահպանվի էս, խնդրեմ։ Շնորհակալ եմ քննարկմանը հրավիրելու համար, նախ խոսանք վերջի իրադարձություններից, որ ձեր մի քանի նախորդ հարցերին կուզենայի անդրադառնալ։ Մենք գործ ունենք մի ստի ու կեղծիքի հետ, որ մեր պետական բյուջեից $450,000 գումար վճարվեց Էլարդին, որպեսզի այս ընկերությունը գա եւ ուսումնասիրություն կատարի եւ դա այսպես անաչառ կարծիք Ամուլսարի խնդրի վերաբերյալ։ Արդյունքում նախ տվյալները պարզվեց, որ թերի են, նորմալ ուսումնասիրված չեն, ընկերության կողմից հավաքագրված չեն, բազմաթիվ փաստեր բացակայում են, որպեսզի կարողանան անաչառ կարծիք արտահայտել եւ այդ թերի կարծիքի վրա Էլարդը չկարողացավ եզրակացության գալ այնպիսին, որով որ կկարողանար հստակ ասել, թե ինչ է վերջը լինելու, հա, այս փաստաթղթերի։ Միայն կարողացան ասել, որ այն վիճակով, որով որ դուք պատրաստվում եք որպես ընկերություն շահագործել, անդառնալի հետևանքներ է ունենալու։ Եվ այս կարծիքի հետ պարոն վարչապետը հաշվի չնստեց։ Սկզբում կոնֆերանսներ կազմակերպեց, թե որպեսզի տեսնեն, թե այս Էլարդը ինչ կարծիք ունի TRC ընկերության փորձագետների հետ միասին, եւ ոչ իրեն ցանկալի, ոչ վարչապետի սրտին ցանկալի ուրեմն
կոնֆերանս տեղի ունեցավ թերևս, որտեղ բացահայտվեց, որ քննչական կոմիտեն հարուցած իր քրեական գործում խճճվել է եւ միտումնավոր Իվանյանը, որը որ այդ քննիչներ ուներ ազգակցական կապեր նախորդ բնապահպանության նախարար Արամայիս Գրիգորյանի հետ եւ չէր կարող անաչառ գտնվել այդ քրեական գործը քննելիս եւ դա անհեռանկար գործ էր ըստ էության։ Եթե անդրադառնանք բնակչությանը, գնդեված համայնքի բնակչությանը, գնդեվազում կարծիքները միշտ տարակարծիք են եղել, բայց պետք է ասել, որ մեծամասնությունը դեմ է այդ հանքի շահագործմանը, իսկ այն փոքր խումբը, որը մշտապես խոսում է ինչ-որ օգուտներից եւ աշխատատեղերից, մի մասը մեծ ցանկությամբ ուրեմն հողեր է վաճառել եւ կարող եմ պնդել, որ կոռուպցիոն ռիսկերով են այդ գործարքները իրականացվել, մի մասն էլ ինչ-որ փոքր աշխատատեղ ունեցել է եւ դրա համար փորձում է նորից վերադառնալ նույն ուրեմն գործունեությանը, ինչ նախորդ տարիներին իրականացրել է։ Ես կուզենայի վերջի բացահայտումների մասին խոսել, ուրեմն 2006 թվականից հետո, երբ որ Գնդեվազի գյուղապետը ընտրվել է Գնդեվազ համայնքում որպես գյուղապետ, մինչև 2016 թվականը, որովհետև 16-ից հետո խոշորացվել է համայնքը ջերմուկի մեջ, գյուղը, ուրեմն իր ղեկավարության ներքո իրականացվել են գործողություններ, որոնք քրեական գնահատական պիտի տրվի այդ գործողություններին։ Մասնավորապես Գնդեվազի գյուղապետը իր համայնքի ներսում, ուրեմն իր գերդաստանի եւ ավականու, ուրեմն աշխատակազմի անդամների տարբեր այս տեսակ անձանց միջոցով օտարել են համայնքին պատկանող տարբեր տեսակի չափերի հողեր, որոնք հետո վերավաճառվել են ընկերությանը հսկայական մեծ թվերով։ Ընդամենը մեկ թիվ կարող եմ հրապարակել, որը այսպես ընդհանուր ցույց կտա այդ պատկերը, ստացվում է, որ Գնդեվազի գյուղապետի գերդաստանը $880,000 գումար է վաստակել, իսկ աճուրդով օտարված հողերի գինը, որը գյուղապետի հարազատների եւ իր շրջանակում է օտարվել համայնքից, կազմում է ընդամենը $1,000 կարգի, այսինքն $1,000 համայնքի հողերի վրա ծախսել են, աճուրդով օտարել են, հետո $880,000 գումար վաստակել են։ Ընկերությունը այս հետաքննությանը, որը հետք իրականացրել էր, պատասխանել է հետևյալ կերպ, որ դե այդ հողերը շատ հարմար դիրքում են գտնվում, դրա համար այդ գինն է արժեցել։ Ստացվում է, որ Մկրտչյան ազգանունով բոլոր անձանց ուրեմն հողերը շատ այդպես հարմար դիրքում են գտնվել, դրա համար ընկերությունը այդ տեսակ մեծ գումար է տրամադրել եւ ընկերության Facebook-յան էջում հրապարակվել է տեղեկություն այն մասին, որ $2.8 միլիոն գումար է եւ դրանից մի քիչ ավել գումար է ուրեմն փոխանցել ընկերությունը ընդհանրապես Գնդեվազի հողերի առուծախի համար։ Արդյունքում, երբ որ մենք հաշվում ենք, թե Գնդեվազի գյուղապետի հարազատները եւ ավականին եւ այդտեղ հաշվապահ եւ աշխատակազմի այդտեղ ղեկավարը, այսպես ասած, իր ընտանիքը մոտավորապես 75-ից 80% այս գումարների ստացել են այդ մարդիկ։ Երբ որ խոսում ենք այդ համայնքում կարծիք ձևավորված մի վերջնական մի արդյունք, որ ցույց տանք, թե ինչպիսին է Գնդեվազում կարծիքը, պարզա, որ այս տեսակ մարդիկ գուցեև կողմ են եւ ունեն իրենց շահերը, դրա համար էլ այդ մարդիկ ունեն ցանկություն, որպեսզի այդ հանքի շահագործումը վերսկսի, այսինքն շինարարական աշխատանքները վերսկսեն։ Մինչդեռ այս գործողություններին պիտի տրվի քրեական գնահատական, մեկ դատական գործ է ընդամենը քննվում դատարանում, այն է Գնդեվազի գյուղապետի եւ իր որդու գործարքների մասին է խոսքը, որտեղ որ $810 համայնքից օտարվել էր հողը եւ վերավաճառվել էր ուրեմն ընկերությանը $305,000 սահմաններում։ Այս գործը քննվում է դատարանում եւ դրան չեն ավելացել, երկու ամսից ավել է ինչ հետքը հետաքննել էր, այս նյութերը հրապարակել է, բայց մենք չենք տեսնում, որ քրեաիրավական գնահատականը ավելացել է եւ այս գյուղապետի վրա նոր հոդվածներ են ավելացել եւ մեղադրանքը թարմացվել է։ Նման գործողություններ չեն արվել այս ընթացքում։
Եթե անդրադառնանք ընդհանրապես բնակչության նկատմամբ ընկերությունը ինչ տեսակ ճնշումներ է գործադրել, պետք է ասել, որ 20-ից ավել քաղաքացիական գործեր են քննվում ընկերության կողմից տարբեր զրպարտության եւ բարի համբավի տեսակետից եւ պիտի ասել, որ այդ բնակչության նկատմամբ ճնշումները մեծացել են։ Այսքանով երևի խոսքը սահմանափակեմ, եթե լրացուցիչ այլ հարցեր կունենաք, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, ձեր կարծիքները ներկայացնելու համար։ Ամեն դեպքում կարծես թե հիմա ուրեմն գործը կանգնած է ամուսարի հետ կապված, գործընթացը կանգնած է, ճանապարհները բաց են եւ պետությանը, ուրեմն Լիդիանի ներկայացուցիչները նշում էին, որ կարող են դիմել արբիտրաժային գործընթացի։ Այստեղ Տիկին Վարդանյանին եմ ուզում խոսքը փոխանցեմ։ Տիկին Վարդանյան, ինչ տեղի ունեցավ այս հատվածում, հա, այդ արբիտրաժի հետ կապված հստակ գործողություններ ձեռնարկվեցին, չձեռնարկվեցին, թե դա այսպես ասած այդքան հեշտ գործընթաց չէ եւ չի կարող ձեռնարկվել այս իրավիճակում։ Խնդրեմ, ձեր կարծիքը։ Արբիտրաժի մասին սկսեցին խոսել հեղափոխությունից հետո 18 թվականին, որովհետև մինչև այդ նախկին կառավարությունը կանաչ լույս էր տվել բոլոր հարցերի լուծմանը, հետո որ պատկերացրին, որ խնդիրներ կառաջանա, Լիդիանի կողմից այս վարկածը առաջ բերվեց եւ շատ հետաքրքիր էր, որ մի շարք падգամավորներ, կառավարության ներկայացուցիչներ շատ ոգեշնչված եւ ավելի մեծ գումարներ հռչակելով, որ մենք այդ կան գումարներ կտանք մեր բյուջեից եւ դեֆոլտ կլինի եւ այլն, սկսեցին քարոզչություն անել Իոքոտ Լիդիանի, որ եթե մենք թույլ չտանք, ապա մենք կկանգնենք արբիտրաժային դատարանի առաջ եւ կորուստներ կունենանք։ Ես այն ժամանակ էլ հիմա էլ ասել եմ, որ Լիդիան Արմենիան եւ Լիդիան International որպես այդպեսին հիմա գոյություն չունի, վերակառուցվել է եւ 3 ֆինանսական կազմակերպության է անցել, իսկ Լիդիան Արմենիան ընդհանրապես որևէ շանս չուներ դատարանում այդ գործը շահելու, որովհետև օֆշորային Լիդիան International-ը օֆշորային գոտում է գտնվում եւ Լիդիան Resources Armenian նույնպես օֆշորային գոտում է գտնվել եւ այդ ներդրումները արել են այդ կազմակերպությունները, ոչ թե Լիդիան Armenian եւ այդ կազմակերպությունները մեր ներդրումների մասին օրենքով չեն կարող դիմել արբիտրաժ, որովհետև հավելված չկա, որ այդ ներդրումային օրենքը տարածվում է օֆշորային գոտում գրանցված կազմակերպությունների վրա։ Միայն եթե բրիտանական են կամ կանադական են կամ ամերիկյան են, միայն դրանց վրա է տարածվում։ Եվ տարբեր հակադիր կարծիքներ հնչեց մամուլում, սակայն կյանքը ցույց տվեց, որ իմ կարծիքը ճիշտ էր, որովհետև իրենք հասկանալով այդ հանգամանքը, այդ ժամանակ 19 թվականին ստեղծեցին 18 թվականի օգոստոսին, երբ որ 2 ամիս արդեն փակ էր ճանապարհները, իրենք ստեղծեցին 2 նոր դուստր կազմակերպություն եւ գրանցեցին մեկը Տորոնտոյում, մեկը Լոնդոնում, այսինքն դրանք արդեն դառան ազգային կազմակերպություններ, որոնք հնարավորություն կունենային դիմել արբիտրաժ եւ իրենք 19 թվականի մարտին հայտ ներկայացրին մեր կառավարությանը, որպեսզի նախնական, եթե խաղաղ ճանապարհով չի լուծվում, ապա մի դեպքում 3 ամսվա ընթացքում իրենք կարող էին դիմել, 3 ամիս հետո կարող էին դիմել, մյուս դեպքում Լոնդոնի դեպքում 6 ամսվա ընթացքում։ Այսինքն 19 թվականի սեպտեմբերի 11-ին լրացել էր այդ ժամկետը, որով իրենք կարող էին դիմել դատարան, դրանից հետո կարող էին դիմել դատարան, սակայն մինչև օրս, արդեն փաստորեն 2-րդ տարին է, իրենք որևէ նախաձեռնություն չեն արել, այսինքն այդ դիմողները պետք է լինեին նոր ստեղծված դուստր կազմակերպություններ, որոնք մի ցենտի անգամ ներդրում չէին արել, որովհետև այդ ճանապարհները փակ էին եւ ես այն ժամանակ ասեցի, որ իրենք չեն կարող որևէ, այո, դիմել կարող են, բայց որևէ հաջողություն չեն կարող ունենալ, որովհետև ռիսկ
խնդիրքը իրենց վրա է մնում, որ ինչու եք ստեղծել կամ ներդրում արել, երբ որ դուք գիտեք, որ 2 ամիս է ճանապարհները փակ են եւ այնտեղ խոչընդոտներ կա։ Հիմա եթե մեր կառավարությունը թեկուզ մեկ որոշում կայացնի ու թույլ տա այդտեղ հանք-հարցունահանվի կամ շինարարական աշխատանք արվի թեկուզ մեկ օր, այդ երկու նոր կազմակերպություններ, որոնք արդեն հայտ ունեն եւ հնարավորություն ունեն դիմել արբիտրաժ, իրենք կարող են դիմել եւ հաջողության հասնել։ Դրա համար այս պայքարը նույնիսկ եւ դրա համար է նպաստում, որ մեր բյուջեի եւ մեր պետություն կորուստներ չլինի, մեր պետություն տնտեսական կորուստ չունենա։ Որովհետև այսքան տարի իրենք արդեն այն ինչ որ կառավարությունն է անգործության մատնել, այն ինչ որ ամեն ինչ ասվել է մինչ այդ, դա շուռ են տալու մեր պետությանը ի վնաս մեր փաստորեն տնտեսական շահերի։ Դրա համար այսօր այդպիսի որոշում կայացնելը շատ վտանգավոր է եւ կառավարությունը պետք է հասկանա, որ պետք է ուղղորդվի LRD եզրակացության, որտեղ ասվեց, որ այս վիճակում հնարավոր չէ հանքարդյունանություն անել, դա մեկ, այսինքն նոր փորձաքննություն է պետք, երկրորդը, որ շրջակա միջավայրի մասին, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման եւ փորձաքննության մասին օրենքում հստակ նշված է, որ եթե կազմակերպությունը փորձաքննական եզրակացություն ստանալուց հետո 1 տարվա ընթացքում չի իրականացնում այն գործունեությունը, որի համար ստացել է փորձաքննական եզրակացություն, ապա փորձաքննական եզրակացությունը ուժը կորցնում է։ Իրենք ստացել են 17 թվականի ապրիլի 27-ին, թե 29-ին փորձաքննական եզրակացությունը եւ 1 տարվա ընթացքում իրենք պետք է սկսեին հանք-հարցունահանություն, որովհետեւ եզրակացությունը տրվել է ոսկեբերք վարձիկների հանք-հարցունահանման համար։ Այդ գործընթացը չի սկսվել, մինչև 17 թվականի ապրիլի վերջ որևէ մեկը իրենց չի խոչընդոտել, ապա իրենց փորձաքննական եզրակացությունը ուժը կորցրած է։ Հիմա եթե թույլ տան, դուրս է գալիս, որ ի խախտումը մեր օրենքի իրենք առանց փորձաքննական եզրակացություն պետք է գործունեություն իրականացնել։ Եթե կարելի է մի ավելացում, 2018 թվականի ապրիլի վերջին նոր, ասենք մայիս ամսին սկսել ճանապարհների շրջափակումը եւ կառավարության դիրքորոշումներից մեկը 3 օրինակ շրջակա միջավայրի նախարարությունը մերժել է Լիդիանի կողմից ներկայացված ջրօգտագործման հայտը, որով նրանք արփագետից 41.3 լիտր վարկյան ջուր վերցնելու իրավունք էին ուզում, այս հայտը մերժվել է, սա բավական հետաքրքիր ու կարևոր որոշում է կարծում ենք, 3 դրա մասին մենք տարածեցինք հաղորդագրություն, ուրեմն հայկական բնապահպանական ճակատը բոլոր արգումենտները, փաստարկները գրել ուղարկել էր նախարարություն, որով որ այդ հիմքի վրա էլ նախարարությունը մերժել է, թե Լիդիանին ջուր տրամադրելու համար, արփայից ջուր նրանք չեն կարողանալու վերցնել։ Չգիտենք հետո գուցե էլի ուրեմն հայտ տան, որովհետև էլ էին կարծեմ դիմել նախորդ տարի, այս տարվա ամեն դեպքում հայտը մերժված է։ Շնորհակալություն։ Որպես ջերմուկի բնակիչներ, պարոն Սարգսյան եւ պարոն Բունյատյան, կառավարության գործողությունները հանքավայրի հետ կապված, ընդհանրապես ամուսարի խնդրի հետ կապված, ձեզ համար հասկանալի է, ինչ է անում կառավարությունը։ Մեկ կարծես թե այսպես թողածեր բնակիչների եւ ընկերության այսպես հայեցողությանը, ով ուժեղ կլինի, այդպես էլ տեղի կունենա։ Այսինքն բնակիչները ուժեղ են, փակում են բնապահպանների հետ, ուրեմն հանքը չի շահագործվի։ Կառավարությունն ասում էր բացեք ճանապարհները, թող շինարարական աշխատանքներ իրականացնեն։ Բայց անմիջապես չէր էլ միջամտում, այսպես ասած, այդ գործընթացը։ Հիմա հասկանալի է ընդհանրապես ինչ-որ փոփոխություն նկատում եք, ինչպես եք վերաբերվում այս ամեն ինչին։ Խնդրեմ։ Պարոն Սարգսյան։ Ինձ համար իրոք անհասկանալի է, բայց նրանք մի հատ մարտավարություն են ընտրել, լռության մարտավարությունը, երբ ջերմուկում ոստիկանական ուժերը ամուսարի ճանապարհին կանգնած էին մեր ու Լիդիանի աշխատակիցների արանքում, տեղեր ունենում բախումներ, տեղեր ունենում սադրանքներ, այդ ժամանակ էլ նույնիսկ կառավարությունը
եւ ազգային ժողովի իմ քայլի պատգամավորները ոչ մեկը ոչ մի ձայն չհանեց, ոչ մի կարծիք չհայտնեց, թողեցին բախտի կմահաճույքին, այսպես ասած, եւ ի վերջո համայնքը հզոր էր, համայնքը ուժեղ էր, համայնքը միամուր կանգնեց ուսի տված, պահեցինք Ամուլսարը եւ չթողեցինք Ամուլսարի հանքի շահագործումը այդ ժամանակաշրջանում, իսկ այնուհետև էլ դե կորոնավիրուս, հետո պատերազմը, իսկ հիմա էլ այս վիճակն է եւ նորից վարչապետը հայտարարում է, որ շատ հնարավոր է, որ նորից Ամուլսարի հանքի հարցը բացվի եւ շահագործումը շատ ավելի հնարավոր է, քան նախորդ ժամանակաշրջանում։ Նախ պատճառաբանելով, որ վալյուտայի խնդիր կա, այնուհետև ինքը հերքելով իր ասածը կրկնում է, որ վալյուտայի խնդիրը ուրիշ արժույթների միջոցով կարողացել են այդ խնդիրը լուծել։ Այնուամենայնիվ անհասկանալի է իրենց գործունեությունը Ամուլսարի խնդրի շուրջ, չգիտեմ։ Խոսքս փոխանցեմ Շիրակ Բունյասյանին։ Շնորհակալություն։ Ինչպես իմ ավագ ընկեր Հենրիկ Սարգսյանը ասաց, բազմաթիվ իրավիճակներում մենք տեսել ենք, կարելի այսպես ասել, կառավարության անգործություն, երբ իրոք խնդիրը թողված էր բախտի կմահաճույքին, բայց նաև կա մի հարց այստեղ, որ չգիտես ինչու ես ոչ մի դեպքում բռնությունը չեմ խրախուսում եւ դեմ եմ բռնությանը, բայց երբ որ լինում էր բախումներ, մի տեսակ բնակիչները ավելի խտրական վերաբերմունք էին արժանանում, դա վկայում արդեն բազմաթիվ քրեական գործերը, որ հարուցված են բնակիչների նկատմամբ, մինչ դա այդ մարդիկ իրենց վարքագծով ինչ-որ բացասական առումով աչքի չեն ընկել, այսինքն եղել են օրինակելի քաղաքացիներ, իսկ երբ որ Ամուլսարում են, սադրանքների արդյունքում ինչ-որ բախումների են գնում, այդ մարդիկ արժանանում են, չգիտեմ, ինչ-որ քրեական հետապնդման, ունենք դեպքեր, երբ որ նույնիսկ պարոնորդները քաղաքացուն ուղղակի քաշ տալով մայրուղու վրայից քաշ տալով տարել են Լիզյանի կողմից վարձակալված տարածք եւ այնտեղ դաժան ծեծի են ենթարկել, նույնիսկ այդտեղ հերթապահող ոստիկանին, ով փորձել է միջամտել, իր նույնպես հարվածներ են հասցրել, բայց հիմա չգիտես ինչի այդ քաղաքացին է հայտնվել մեղադրյալի դերում, ասում են դու գնացել հրահրել ես, բայց առաջին օրերին այդտեղ եղած ոստիկանները պնդում են, որ ուղղակի այնտեղ թեթև լեզվակռվի, չգիտեմ, վիճաբանության արդյունքում մի քանի տասնյակ պահնորդներ ուղղակի քաղաքացուն քաշել դաժան ծեծի են ենթարկել։ Այսինքն իրավական գնահատականը անհամաչափ է եւ կարծում եմ խտրական, բացի դա չգիտես ինչի վերջին շրջանում կառավարության կողմից հարցը փորձում են դիտարկել ուղղակի տարաձայնություն բնապահպան ակտիվիստների եւ կառավարության միջև, ես բնապահպան ակտիվիստ շատ ընկերներ ունեմ, բայց այսօր կյանքը ցույց է տալիս, որ բնապահպանական խնդիրները մոլորակի վրա շատ են եւ գրեթե միշտ լինում են այդպես բնապահպան ակտիվիստներ, ովքեր որ չհանդուրժելով դա դուրս են գալիս պայքարի եւ կոպիտ ասած մի տեսակ սովորական է դառել, որ մոլորակի տարբեր հատվածներում կարա բնապահպանական խնդիրներից ելնելով ինչ-որ ակցիաներ լինի։ Եվ կառավարությունը փորձում է հարցը ներկայացնել այդ տիրույթում, որ Ամուլսարը դա ուղղակի հերթական բնապահպանական խնդիրն է, որ բարի մարդկանց դուրս չի եկել ուղղակի եւ դուրս են եկել պայքարի, բայց դա այդպես չի։ Ամուլսարը ինքը բազմաշերտ խնդիր է, մենք բազմիցս ասել ենք, որ եթե խոսում ենք իրավունքներից, եթե խոսում ենք ներդրողների իրավունքներից, մենք պետք է չմոռանանք, որ Ջերմուկը Հայաստանի են փոքր քաղաքներ, փոքրաթիվ քաղաքներից է, որտեղ որ ներդրումները շատ են, այսինքն ունենք առողջարաններ, հյուրանոցներ, հանքային ջրերի շշալցման գործարաններ, այդ մարդիկ նույնպես ներդրողներ են եւ իրենց իրավունքները նույնպես հաշվի չի առնվել եւ նույնիսկ Ամուլսարում հանքշահագործել պատրաստվող ընկերությունը չի կարողանում տալ երաշխիքներ, որ իր գործունեության հետևանքով այդ գործող բիզնեսները վնասներ չեն կրել։ Որտեվ աշխարհում մինչ այս պահը չկա մի օրինակ, որտեղ օրինակ ասենք հանքաջրաբուժական առողջարանը եւ մետաղական բաց հանքարդյունաբերությունը իրար հետ կարողանում են մեկը մյուսին չխանգարելով բարգավաճել։
Սա ուղղակի անտրամաբանական է եւ կարծում եմ իրենց պնդումները մենք բազմիցս լսել ենք, որ վարչապետը նշված հարցի շուրջ խոսելու ժամանակ սիրում է օրինակներ բերի, այ օրինակ այս շենքը, որ մենք նստած ենք, կառուցվել է ինչ որ բնապահպանական խնդիրներ առաջացնելու արդյունքում, բայց հիմա լավ շենք է եւ այլն, չգիտեմ, մեքենաներ օրինակ բերում, բայց իրականում կամ վարչապետը ուղղակի տեղյակ չի, թե ինչ է հանքարդյունաբերությունը եւ դրա հետևանքները, որ այդպիսի համեմատություն անում, կամ ուղղակի դա խնդրից խուսափելու մեղմ ձև է, այսպես ասենք։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ եւ ամփոփելով մեր քննարկումը եկեք հասկանանք, այսինքն ինչպիսին է լինելու ըստ ձեզ կառավարության գործողությունները առաջիկայում, ինչպիսին կարող են լինել եւ ինչպես են տրամադրված ուրեմն բնակիչները եւ բնապահպանները այս հարցում։ Ինչի եմ նաեւ կառավարության մասով ասում, որովհետեւ մենք փորձեցինք այս քննարկմանը մասնակից դարձնել նաև պետական պատգամարմինների ներկայացուցիչներին, այդպես նաև ազգային ժողովից պատգամավորներ, ընդհանրապես հասարակ տնտեսագետներ փորձեցինք ներգրավել այս քննարկմանը, որպեսզի նաև հարցի տնտեսական կողմի մասին խոսեն, որը որ իսկապես հիմա ակտուալ է դարձել, առավել ակտուալ է դարձել, բայց դա չստացվեց։ Մի փոքր այս առումով հիմա մենք մեր քննարկումը տեղի է ունենում, այսպես ասած, միայն մի կողմից, որովհետև մարդիկ եք բնապահպաններ, ներկայացուցիչներ, որոնք որ ունեք մեկ կարծիք այս հարցի շուրջ, բայց ամեն դեպքում տեղեկացնեմ նաև մեր լսարանին, որ մենք փորձել ենք այդ հակառակ կողմին, այսպես ասած, ներգրավել այս քննարկմանը։ Բայց ամեն դեպքում ինչպիսին կարող են լինել կառավարության գործողությունները եւ ինչպիսին է տրամադրվածությունը բնապահպանների եւ ուրեմն տեղի բնակիչների։ Թեմինը ձեզնից սկսենք։ Նախ ասեմ, որ ձեր փորձերը տարբեր պատգամավորների, տնտեսագետների ներգրավելու շատ ողջունելի է, բայց դրանք, այսպես ասած, ձախողվում են, որովհետև ընկերությունը պարբերաբար ուրեմն դատական հայցեր է ներկայացնում այդ մարդկանց նկատմամբ, պատգամավորների, փաստաբանների, լրագրողների, լրատվամիջոցների, քաղաքացիների նկատմամբ եւ դրանով տնտեսագետների, դրանով իսկ ճնշում է ընդհանրապես ողջամիտ քննարկումը, փորձում է սահմանափակել մարդկանց ազատ խոսքը դրանով եւ ստացվում է, որ մարդիկ խուսափում են որևէ կարծիք արտահայտելուց, որովհետև գիտեն, որ իրենց ամեն մի խոսքը վաղը դառնալու է հերթական դատական գործ եւ այդ քաշքշուկից զերծ մնալու համար նախընտրում են չթիրախավորվել եւ չեն ընդունում այս տեսակ բաց հանրային քննարկումների մասնակցության ձեր առաջարկները որպես լրատվամիջոցի։ Եվ ինչ ասել է, ինչ է հետագայում սպասվում, ընդհանրապես վարչապետի հայտարարությունից հետո, ես պիտի ասեմ, որ հայտարարությունը մի բան է, ցանկությունը մեկ այլ բան է, եւ ընդհանրապես հնարավորություններն ու կարողությունները ընկերության ընդհանրապես այլ քննարկման թեմա է։ Այսօր մենք գիտենք, որ ընկերության Facebook-յան էջում եւ ընդհանրապես իրենց հայտարարություններում խոսում են, որ բավականին մեծ ներդրումների կարիք ունի ընկերությունը, որպեսզի կարողանա շինարարություն վերսկսի։ Իսկ կգտնի արդյոք այդ ներդրումները թե ոչ, համայնքը գնդեված ջերմուկ, ընդհանուր ջերմուկ խոշորացած համայնքի բնակիչները քայլեր ձեռնարկել են նաև միջազգային ատյաններում այս խնդիրը բարձրաձայնելու եւ ընկերության ֆինանսական միջոցների վրա ազդեցություն ունենալու տեսակետից։ Մեր բնակչությունը դիմել է վզեպի բողոքարկման մեխանիզմին, մի 4 բողոքի հայտ ենք տվել, որտեղ որ ներկայացրել ենք ընկերության կողմից իրականացրած գործողությունները, մեր օրենսդրության խախտման բազմաթիվ շերտեր, կոռուպցիոն ռիսկերի մասին տեղեկություններ, բնակչության նկատմամբ սադրանքների եւ բռնության մասին փաստեր, բնությանը հասցված արդեն իսկ հասցված ջրի աղտոտման դեպքեր, փաստեր, ամբողջը ներկայացված է վզեպի բողոքարկման մեխանիզմին եւ Sibencoach Network-ի կայքում եթե նայենք, ապա իրենք հոդված էին հրապարակել, երբ որ գոնե կամ դատարանում կամ բողոքարկման մեխանիզմի որևէ ատյանում եթե հաստատվի ընկերության կողմից կոռուպցիոն ռիսկերի, հողերի առուծախի կամ մեկ այլ տեսակի ռիսկ կամ ապացույց, որը լինի, հաստատվի, ապա ընկերությունը հայտնվելու է սև ցուցակում եւ ֆինանսական տարբեր կառույցներ պիտի տեղեկացված լինեն այս ընկերության գործունեության
վարքի եւ բարքի մասին։ Եվ այնպես չի, որ մենք ձեռքներս ծալած նստած ենք, թեկուզ եւ տեղացիները այնտեղ գործողություններ չեն իրականացնում, բայց այդուհանդերձ մենք իրավական շատ լուրջ աշխատանք ենք իրականացնում, ունենք երկու վարչական դատարանում, մեկը վերաքննիչ է արդեն տեղափոխվել, մյուսը դեռ քննության փուլում է։ Շարունակել ենք մեր պայքարը բոլոր հնարավոր ճանապարհներով, խաղաղ եւ իրավագիտակից քաղաքացին վստահ եմ հաղթելու այս պայքարում, որովհետև այլ ճանապարհ ուղղակի չկա։ Ու բոլոր այն հիմնավորումները, որ հանքի շահագործումը բերել է մեզ տնտեսական օգուտներ, ապա պիտի ասեմ, որ Հայաստանում գործող 7 հանքերից դեռևս Հայաստանը չի ծաղկել եւ չի հզորացել։ Այնպես որ պետք է նոր հանքեր շահագործելու միտում ունեցող կառավարությունը այս 2.5 եւ 3 տարի համարենք, որ ղեկավարում են, գոնե օրենսդրությունը փոխելու ցանկություն ունենար, հարկեր ավելացնելու ցանկություն ունենար խոշոր հարկատուների համար, փոխարենը մենք տեսնում ենք, որ ոչ մի գործողություն տեղի չի ունեցել եւ ինչպես նախորդ կառավարության, այնպես էլ ներկա կառավարության ժամանակահատվածում նախորդ ուրեմն այս հանքարդյունաբերող ընկերությունները շարունակում են նույն կերպ եւ աղտոտել բնությունը եւ չվճարել շատ տարբեր տեսակի հարկեր եւ մեր բյուջեն դրանից առանձնապես չի լցվում։ Տիկին Վարդանյան, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ եթե մեր կառավարությունը խոհեմություն ունենա եւ հեռատես լինի, որևէ որոշում չի կայացնի, որովհետեւ այս ծրագիրը բոլոր առումներով անթույլատրելի է։ Իրավական առումով ես մեծ փաստաթուղթ եմ ներկայացրել, որտեղ նշել եմ, որ մեր բնապահպանական բոլոր օրենքները եւ բնապահպանության ոլորտի վավերացրած բոլոր միջազգային կոնվենցիաները այդ թույլտվություններով խախտվել են եւ նման պայմաններում չի կարելի իրավական տեսակետից այդ ծրագիրը իրականացնել։ Բնապահպանական տեսակետից բազմաթիվ միջազգային եւ տեղական փորձագետները ասել են ռիսկերը, վտանգները եւ ջրային ավազանի, սևանի, օդի, ռադիացիայի, մարդու առողջության, կենսաբազմազանության բոլոր առումներով վտանգավոր է, անթույլատրելի է եւ այդ ռիսկերը անկառավարելի են։ Անվտանգության, ազգային անվտանգության, երկրի անվտանգության տեսակետից արդեն ասեցի, որ սահմանը մոտեցել է եւ այդ հարթակը 100 միլիոն տոննա թափոն ցիանիդային հարթակ ունենալը, դա ընդհանրապես մի ռումբ է, որը մեր սրտում պետք է պահենք ու անընդհատ այդ վտանգը մեր գլխի վերևում լինի, մանավանդ որ տեսանք պատերազմի ընթացքում, թե որ օբյեկտներն էին Հայաստանում եւ Արցախի տարածքում թիրախավորում թշնամու կողմից, այդ թվում եւ կոչամբարներն էին, եւ բոլոր փորձագետները հարցնում են, թե այդ ջուրը, որը այդ հարթակի վրա է լինելու, ոնց է հեռացվելու, որևէ ձև չի երևում, թե այդ ջուրը ոնց է հեռացվելու, այսինքն եթե նույնիսկ հեռացում չկա, այդ 100 միլիոն տոննայի պահանջող հեղուկ մասան պետքա գոլուշանա եւ ցիանիդային եւ թթվային անձրևների տեսքով տարբեր տարածքներում երկրագնդի եւ այդ թվում հենց առաջի հերթին ջերմուկի եւ գնդեվազի վրա այդ անձրևները թափվեն։ Ինչ վերաբերում է տնտեսական տեսակետից, տնտեսության զարգացման տեսակետից, մեր կառավարությունը մինչ օրս ոչ վնասները, ոչ օգուտները չի հաշվել, իսկ ես կարող եմ ասել, որ տասնամյակներ շարունակ եւ հարյուրամյակներ շարունակ Վայոց ձորի մարզի մասով կարող եմ ասել, զարգացել է այդտեղ որոշակի ուղղությամբ տնտեսություն։ Ջերմուկը որպես առողջանային քաղաք եւ Վայոց ձորը որպես պտղաբուծության եւ գինեգործության կենտրոն, մանավանդ պատմամշակութային օբյեկտներ կան եւ փաստեր կան, որ փաստորեն գինեգործությունը հազարամյակների պատմություն ունի Արենիում, Եղեգնաձորում եւ այլն։ Եվ վերջերս ես հանդիպել եմ գինեգործների հետ Եղեգնաձորի եւ Արենու, նրանք հատուկ այգիներ են հիմնել, որպեսզի ուրիշից խաղող չգնեն եւ իրենք հետևեն, թե ինչ պայմաններով է այդ խաղը աճեցվում, որպեսզի այնտեղ թունակի միկատներ, ծանր մետաղներ եւ այլն չլինի, որովհետեւ արդեն դուրս են եկել արտաքին շուկա եւ մեծ հաջողություններ ունեն
ունեն մեդալներ եւ այլը եւ այլը, հիմա իրենք էլ են բողոքում, որովհետեւ արփագետի ջրից պետք է օգտվեն եւ արփագետը աղտոտվելու է, որովհետեւ այդ արտահոսքը որևէ մեկը չի կարող կառավարի եւ իրենք արդեն տագնապի մեջ են եւ իրենք էլ են բողոքում, որ իրենց բիզնեսներին, որ միլիոնների ներդրում են արել, արդեն հեղինակություն ունեն արտաքին շուկայում եւ արդեն շահույթ են ստանում այնտեղ, իրենք դա կորցնելու են։ Այսինքն, եթե մենք ասում ենք, որ մենք վալուտայի խնդիր ունենք, պետության համար որևէ նշանակություն չունի, հանքաքար է տանում, թե գինի է տանում, դիմացը վալուտա բերում մեր երկիր, թող գինի արտահանեն, թող գյուղմթերք արտահանեն, ու դրանից մեր բնակչությունը կօգտվի միայն, ոչ թե մեր բնական պաշարները տանում են ու դրսի գործարարները հարապատիկ ավելի շատ եկամուտ են ստանում, որովհետև հանքաքարից ինչ ասես հանում են, իսկ ստեղ մենք միայն այդ վնասները եւ պոչամբարների այդ բաներն ենք ստանում եւ տնտեսական առումով ասեմ, որ կյանքը ցույց տվեց այս տարիների ընթացքում, որ այնինչ որ ասում են, որ իրենք խոշոր ներդրող են, նույնիսկ վերջերս նոր էկոնոմիկայի նախարարը ասեց, որ դա լինելու է առաջին հարկատուն, բայց թվերը ցույց են տալիս, որ անցյալ տարվա դեկտեմբերից արդեն Տորոնտոյի բիրժայի ցուցակից հանվել է Lydian International-ը եւ սկսվեց այնտեղ Օնտարիոյի դատարանի գործընթաց հակասննկացման, հետո սննկացման process Ջերսիի դատարանում եւ 20 թվականի սեպտեմբերի 11-ին կա Ջերսիի դատարանի որոշում, որ վերակառուցվում է եւ Lydian International-ը վերակառուցվում է եւ նշանակվում են լուծարողներ, այսինքն ըստ էության դա սննկացման process է, որտեղ լուծարողներ են նշանակվել եւ ամբողջ ակտիվները անցել են վարկատու 3 կազմակերպությունների, այսինքն այսօր Lydian International-ը ինքը նույնիսկ որևէ ակտիվներ չունի եւ դա խոսում է նրա մասին, որ ոչ պարտաճանաչ վարկառու է եղել եւ ժամանակին չի կարողացել իր վարկերը փակել եւ այն, որ ինքը 2009 թվականից ունենալով թույլտվություն հանքարդյունահանման համար, միջև օրս հանքարդյունահանություն չի սկսել, դա էլ է խոսում նրա մասին, որ իրենք ֆինանսապես այդպիսի կայուն վիճակի մեջ չեն եղել եւ իրենց նպատակը հենց հանքարդյունահանությունը չի եղել եւ այլ նպատակներ են հետապնդել եւ դա խոսում է նրա մասին, որ իրենք ոչ թե փորձում են ինչ-որ մեծ ներդրումներ անել եւ այդ հնարավորությունները չունենել այդ ներդրումներ անելու եւ այն ինչ որ ասում են որ 400 միլիոն եւ այլը, դա որևէ մեկը չի ստուգել, թե ինչի համար է այդ 400 միլիոն ներդրում արվել կամ արվել է թե չի արվել, դա մեկ, երկրորդը, եթե այդ գումարը արվել է եւ այս 15 տարվա ընթացքում որևէ փորձ չի արվել հետ բերվել, այսինքն բիզնեսը անել, հանքարդյունահանություն սկսել, դա էլ մտածելու տեղիք է տալիս, այսինքն դա այս ամբողջ այս 15 տարվա պատմությունը, որը իրենք այստեղ գործում խոսում է նրա մասին, որ որևէ տնտեսական օգուտ մեր երկրին չի բերել եւ 1-2 տարի միայն շինարարություն է արել եւ 200 հոգու ցածր աշխատավարձով միայն եկամտային հարկ է վճարել, այն էլ մենք տվյալներ պահանջեցինք, այդպես էլ չստացանք։ Միջազգային վարկանիշի առումով մենք մեծ կորուստներ կունենանք, որովհետեւ արդեն կան կազմակերպություններ, որոնք դուրս են եկել, օրինակ հենց ի սկզբանե շատ հայտնի հանքարդյունահանող կազմակերպություններ իրենց գործընկերը Նյումոնտ կազմակերպությունը եւ այդ Նյումոնտի արկայությամբ էր, որ իրենք տարբեր միջազգային կազմակերպություններից կարողացան այդ գումարները ստանալ, բայց Նյումոնտը շատ շուտ հասկացավ, թե ինչ ծրագիր է սա եւ դուրս եկավ։ Դրանից հետո 17 թվականին մեր դիմումների հիման վրա միջազգային ֆինանսական կորպորացիան համաշխարհային բանկի դուրս եկավ փաստորեն հրաժարվեց ֆինանսավորումից հիմնված իրենց օմբուդսմենի եզրակացության հիման վրա, որտեղ բազմաթիվ խախտումներ էր նշված եւ կենսաբազմազանության մասով եւ ջերմուկի բրենդի, ջերմուկի գնդեվազի տնտեսական վիճակի եւ այլը։ Հիմա մենք դիմել ենք փաստորեն ՎԶԲ-ի
Զեբին, որպեսի նրանք էլ իրենց եզրակացությունը տան այդ խախտումների վերաբերյալ, դիմել ենք մի շարք կոնվենցիաների քարտուղարությանը, այդ թվում Բեռնի կոնվենցիայի քարտուղարությանը, որտեղ նշել է, որ դա Emerald գոտի է, ամուրսար է եւ չի կարող փոխվել դրա կարգավիճակը, չնայած նախկին նախարարի օրոք պատասխան են գրել, որ մենք փորձում ենք մենք հիմա աշխատում ենք այն ծրագրի վրա, որ այդ ցուցակից հանենք այդ Emerald գոտիների ցուցակից, բայց Բեռնի կոնվենցիայի քարտուղարությունը պատասխանել է, որ դուք չեք կարող դա հանեք, որովհետև դուք 15 Emerald գոտի նշել եք եւ դրանով դարել եք այդ կոնվենցիայի կողմ եւ դուք պարտավոր եք այդ բոլոր գոտիները պահպանել եւ պակասացնելու իրավունք չունեք։ Դա մեկ։ Երկրորդը ազգային ժողովի հանձնաժողովը հանքարդյունաբերության դիմել էր պատմամշակութային արժեքների պահպանության կոնվենցիայի քարտուղարության եւ նրանք ասել էին, որ այո, այդ այդտեղ գրանցված է 54 մեր մշակույթի նախարարության կողմից գրանցված է եղել 54 պատմամշակութային օբյեկտներ, բրոնզի եւ քարի դարի, դամբարաններ եւ այլը, եւ այդ սերտիֆիկատները, այդ վկայականները թարգմանված ուղարկել էինք իրենց եւ նրանք պատասխանել են, որ դա նրանց պաշտպանության ներքո է եւ հիմա պետք է գործընթաց սկսենք մեր ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակի միջոցով դիմել այդ կոնվենցիայի քարտուղարությանը, որպեսզի այդ գործընթացը սկսվի։ Օրխոսի կոնվենցիայի խախտում արդեն արձանագրվել է եւ մենք մեկ անգամ եւս նորից դիմելու ենք եւ արդեն վտանգ կա, որտեղ 3 արդեն զգուշացում կա մեր երկրին Օրխոսի կոնվենցիայի խախտման առումով եւ մենք այդպես էլ հետեւություններ չարեցինք։ Ջերմուկցիներին այս քննարկումներին չներգրավելը խոսում է, դա շատ կոպիտ խախտում է Օրխոսի կոնվենցիայի եւ մենք հիմա նորից պետք է դիմենք Օրխոսի կոնվենցիային եւ արդեն վտանգ կա, որ մեզ ընդհանրապես դուրս կհանեն կոնվենցիայից։ Դա մեծ վտանգ կլինի մեր միջազգային վարկանիշին։ Այսինքն բոլոր առումով եւ միջազգային կոնվենցիաների առումով եւ միջազգային ֆինանսավորումների առումով եւ միջազգային դատարանների Ջերսիի, Օնտարիոյի մյուս դատարանների որոշումներով հիմնավորվում է, որ այս կազմակերպությունը այստեղ եւ տնտեսապես, եւ էկոլոգիապես, եւ մյուս բոլոր առումներով այն կազմակերպությունը չի, որը կարող է օգուտ բերել մեր երկրին։ Հակառակը դա նրանց գործունեությունը կարող է լուրջ հետևանքներ ունենալ։ Բացի դրանից կառավարության առումով ասեմ, որ եթե կառավարությունը այս ծանր քաղաքական իրավիճակում որոշում կայացնի եւ գնա ջերմուկի եւ Վայոց ձորի բնակիչների կամքին հակառակ, մանավանդ որ մենք գիտենք Վայոց ձորի մարզի 12000 բնակիչների ստորագրությունները, որ պետք է այդ մարզը հանքարդյունաբերությունից ազատ գոտի հռչակել, տարածք հռչակել, ապա դա լուրջ հետևանքներ կունենա եւ իշխանության համար եւ ուզում եմ որ տնտեսական տեսակետից նույնպես նշեմ, որ արդեն ասել եմ, որ եթե հիմա թույլտվություն տրվի, իրենք հնարավորություն այդ երկու նոր ստեղծված կազմակերպությունները հնարավորություն կունենան դիմել միջազգային արբիտրաժ եւ արդեն լուրջ խնդիրներ կառաջանա մեր երկրի համար եւ նույնիսկ եթե իրենք այդ գործը չշահեն, նույնիսկ այդ դատական ծախսերը, որը հսկայական գումարներ է, ելի մեր բյուջեի համար լուրջ հետևանքներ կարող է ունենալ։ Եվ ես կարծում եմ, որ ղեկավարվելով LRD եզրահանգման, եզրակացության եւ միջազգային այլ կազմակերպությունների, տեղական կազմակերպությունների որոշումներով, եզրակացություններով պետք է կառավարությունը ողջամիտ որոշում կայացնի եւ որևէ նոր թույլտվություն չտա առանց նոր փորձաքննություն անելու։ Բացի դրանից Հայաստանի վարկանիշի վրա ազդում է նաև այն, որ արդեն միջազգային կառույցները հետաքրքրվում են
ակտիվիստների եւ ջերմուկի բնակիչների հետապնդման գործերով եւ արդեն բազմաթիվ միջազգային կազմակերպություններ իրենց եզրակացությունների եւ իրենց հաշվետվությունների մեջ նշել են, որ Հայաստանում հետապնդում են դատական, քրեական վարչական հետապնդումներ են տեղի ունենում, ազատ խոսքի սահմանափակումներ եւ այլն, դա էլ է ազդում մեր միջազգային վարկանիշի վրա եւ ես կարծում եմ, որ այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով մեր կառավարությունը նման որոշում չպետք է կայացնի։ Շնորհակալություն եւ խոսքը ջերմուկցիներին։ Պարոն Սարգսյան, պարոն Բունյաթյան, ձեր կարծիքները, պարոն Սարգսյան, խնդրեմ։ Ես երկու բառով իմ սուբյեկտիվ կարծիքը ասեմ, որ կառավարության հետագա քայլերը կառավարությունը ամեն դեպքում մինչև ընտրություն ոչ մի քայլ չի ձեռնարկի, այսպես հայտարարությունը հայտարարեց ու վերջ ձեռքերը կլվակ սպասի ընտրությանը եւ ընտրության արդյունքներին։ Որ ճիշտն ասեմ, ես էլ հուսով եմ, որ հաջորդ այս արտահերթ ընտրության հետևանքով կընտրվեն ավելի պետականամետ, ավելի խելամիտ, ավելի մասնագետ մարդիկ, որոնք մեր երկիրը կհանեն այս ճգնաժամային իրավիճակից, այդ թվում նաև ամուսարի միջոցով ջերմուկ քաղաքի տուրիզմի հարցերը կլուծվի։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Բունյաթյան։ Ուրեմն ես կարծում եմ, որ վարչապետի հայտարարությունները, որ այլ ընտրանք չկա եւ այլն կամ ամուսարի հետ կապված մի քանի ակնարկները, որ հնարավոր է շահագործվի, ավելի շատ պայմանավորված էր պատերազմից հետո ստեղծված իրավիճակը հասկանալու համար, քանի որ մենք տեսել ենք, որ կորոնավիրուսի հետևանքով երբ որ տնտեսությունը ճգնաժամ ապրեց, այդ ժամանակ նույնպես ակտիվացան նման խոսակցություններ, կարծում եմ ուզում են համայնքում հանրային տրամադրությունը հասկանան եւ տեսնեն, եթե բարենպաստ է իրավիճակը, իրական քայլեր անեն, այս անգամ եւս պատերազմից հետո տնտեսական հետևանքների պատճառով կարծում եմ ուղղակի ազդակները հասկանալու համար արվեց այդ հայտարարությունները, բայց ի ուրախություն մեզ դա հանրության կողմից բուրըն արձագանքի արժանացավ, որ մարդիկ դեմ են, ասեմ նաև, որ մանավանդ պատերազմից հետո համայնքում այն բնակիչները, ովքեր ավելի համեմատաբար չեզոք դիրք էին գրավում ամուսարի հարցում, ավելի են կողմնորոշվել, կորցրած տարածքների պատճառով երևի գիտակցել են, որ մենք չունենք այլևս զիջելու, կորցնելու հայրենիք, ունենք շատ փոքր քարտեզ եւ լիքը մարդիկ, ովքեր որ երբեք աչքի չեն ընկել ամուսարի պայքարում, հիմա ասում են, որ պատրաստակամ են եւ ցանկացած գործողություն, երբ որ կատարվի ամուսարում, իրենք մեզ հետ կգան եւ կկանգնեն մինչեւ վերջ։ Ուզում եմ ասել նաեւ, որ կառավարությունը ինչպես բոլոր հարցերում ամուսարի հարցում նույնպես փորձում է մեղքը դնել նախկինների վրա, այո, այնտեղ կա նախկինների մեղքը, բայց շնորհիվ համայնքի բնակչության, շնորհիվ բնապահպանների, շնորհիվ խելամիտ հայության մենք հասել ենք մի վիճակի, որ կարելի ասել կարող ենք սկսել ամեն ինչ առաջին տողից։ Այսինքն ամուսարը հիմա այնպիսի վիճակում է, որ եթե իրոք ունես ցանկություն կամք իրագործելու ժողովրդի ցանկությունը, անպայման կարող ես։ Հիմա մի վիճակում ենք հայտնվել, որ ցանկացած որոշում կառավարության ամբողջ պատասխանատվությունը դնելու է հենց իր վրա եւ ոչ թե նախկինների։ Իր ցանկացած որոշում, այլևս չկա նախկինների որոշումներ։ Հասել ենք մի իրավիճակի, որ ամուսարի հարցը լիարժեք հենց վերաբերվում է այսօրվա գործող կառավարությանը։ Եվ պատասխանատվությունը միանշանակ կրելու են հենց այսօրվա որոշում կայացնողները։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, քննարկմանը մասնակցելու համար, շնորհակալ եմ հարգելի հետևորդներ, դիտողներ, մեզ հետևելու համար։ Մենք քննարկեցինք հոդված 3-ի հարթակում ամուսար շահագործման վերակենդանացված ուրվականը, մեր բանախոսներն էին Նազելի Վարդանյանը, Թեմինե Ենոքյանը, Շիրակ Բունյաթյանը եւ Հենրի Սարգսյանը։
Այս քննարկմանը մենք հրավիրել էինք նաև, այսինքն փորձել էինք ապահովել ներկայությունը նաև պատկան մարմիններից, այդ թվում ազգային ժողովից, ինչպես նաև փորձել էինք ուղղակի տնտեսագետ փորձագետներին ներգրավել, բայց տարբեր պատճառներով դա չստացվեց։ Շնորհակալություն ձեզ, մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Yes.